Զանգեզուր TV-ի եթերում Նուրել Լրատվականի ժամն է, բարև ձեզ։ Կապան համայնքի շիկահող բնակավայրը ենթաշրջանում երիտասարդության թվով հեռանկարային է։ Սակայն հրադադարից հետո բնակչության առջև ծառացած խնդիրները անհամեմատ բազմապատկվել են։ Կրկին սահմանամերձի վերածված բնակավայրում անասնապահների և այգեգործների աշխատանքի դժվարություններ են ստեղծվել, բնակչության անվտանգությունն էլ ապահովված չէ, պատմում է Նարեկ Խաչատրյանը։ Մարված գյուղ, գործանում այն եզրինըք, եթե մի ուժեղ կամի, այդ եզրից կգլորվիք, մազ ոչ մի երաշխիք չոնիք գյուղում ապրելու համար։ Շիկահող բնակավայրն է, ինչպես տեսնում եք, սովորականից լուր։ Տիկին Մայիսկան այս հատվածի միակ բնակիչն է, շուրջ բոլորը դատարկ տներ են։ Պատերազմը դադարեց, բայց հոգին հանգիստ չէ։ Ժողովուրդը այս պահին խուճապի է մատնված, չգիտեն գյուղ ու մնան թե գնան, որտև թուրք եկելը հենա մեր դիմացի, կարող մի գիշեր գա մտնի տները, իսկի ոչ ոք էլ չի մանա, որ մի դղկեք հակյալիս տուսկյան տուրնը, տեսնա կատու նա թե թորքնա։ Շնամուծ ընդամենը 1-2 կիլոմետր հեռու գտնվող գյուղում անհանգիստ վիճակում են ապրում։ Գյուղի ներսում էլ պիտի լինի հսկողություն, բնակիչների խոսքերն են։ Օր առ օր, ժամ առ ժամ, վարկյան առ վարկյան սպասում ենք, որ կարող է էլի խփին, էլի կարող է կյան մրտներից հանի։ 80 տարեկան մարդում, ուզում եմ 5 հատ խոշոր պահի, բայց ինչով, վառելիքը թանկ, մեխանիզատորը իր աշխատավարձը թանկ ատնան, բանը սերմացուն թանգ, դու եք ապրի։ Տները որոշ չապով նորոքեցին, բայց անվտանգության երաշխիկ չունենալու պատճառով երեխաներին հորդորում են գյուղ չգալ։ Պատերազմից հետո հուվա եկա հրցնե, տեսնա գյուղում մարդ համնացած, թե պախած ենք հետ սլալիվ, հուվա տեղը գյուդում, ոչ մին։ Այսօրվա դրությամբ խեիք մուկ ծերերը ստը, խեմը երեխաները մը թորնիքները ստեղ չ դրությունը վատ լինելու պատճառով քեցցուն, հիմա էլ հաստարածասքի մուկ չկթողում կեն։ Գյուղը 56 տնտեսություն ունի, մեծ մասը տարեցներ են, միայնակներ։ 91 թվականի 362 շնչից այսօր մնացած 146 շունչ, որից մեծամասնություն տարեց մարդիկ են։ Գյուղում սենց մատերի վրա կարելի է հաշված, թե քանին են երիտասարդներ։ Այդ երիտասարդներն ամուսնացած են, որ հետը ապագա չունեն ամուսնանալու համար, չունեն միջոց։ Վարչական ղեկավարը ձերքից եկացնանում է, իսկ ահա կառավարությունը մատը մատին չի խփում։ Եկ քեշենք կսարկա, որ երեխեք մնաստը, թորների է հետ, հիմա երկու հոգի կուկու կենչ։ Նայում տեսնա գյուղը հուակին, մարավոտը ես ասում շուրիկ ծող չի երնում, գյուղը մարդ չկա, անցուդար չկա, բոլորն էլ մեզ նման, ինչքան գյուղում կան, ես մին սուսանում ոտնում տում։ Վտանգված ճանապարով սիպված երթևեկում են անգործության մատնված կառավարությունից ակնկալում, գոնե զենք դրամադրել ինքնապաշտպանության համար։ Հանապահով էլի ճանապարհ ես իմ, ես որ մենակ ես եմ գնում գալիս, կասեմ հա, բայց դե որ ավտոմեքենայում կինա, երեխայա, ինձ էլ անչափահաս երեխա ունեմ, առայժմ բախտներս բերում է, խելք չի կտրում, ոչ մի բան չի հարցնում։ Ներկա պահին գյուղում ոչինչ հստակ չէ, ոչ սահմանազատումը, ոչ էլ մյուս խնդիրները։ Բնակավայրը ընդհանուր առմամբ 152 հեկտար վարելահող ունի, որից 50-ը անմիջապես սահմանին մոտ։ Այն որ մենք չենք կարողանալ այլևս հանգիստ գյուղատնտեսություն վարել, արդեն սա գյուղացիների համար լուրջ խնդիր է։ Ես չգիտեմ կառավարությունը ինչ պիտի մտածի, ոնց ինչ քայլեր պիտի ձեռնարկի, որ մենք մեր ամեզ անվտանգ զգանք, որ մենք կարողանանք ապրել այնպես, ինչպես ապրում էինք, որ մենք կարողանանք շարունակել մեր գյուղատնտեսությունը վարել այնպես, ինչպես վարում էինք։ Շիկահողի արգելոցի շնորհիվ տարեկան այցելում են 1500-ից 2000 զբոսաշրջիկներ։ Գյուղացին իր ստեղծածը վաճառում էր նրանց եկամուտ ստեղծում, հիմա չգիտեն, թե ինչ են անելու։ Բավականին ծրագրեր է իրականացվել հենց կոնկրետ շիկահող գյուղում, տեղյակ եք դրա մասին, ու հենց իրականացվել է այդ արգելոցի ու պահպանվող տարածքների շնորհիվ, բայց այս ամեն ինչից հետո չեմ կարող ասել
դոնոր կազմակերպությունները, ովքեր որ ֆինանսավորում են մինչև այսօր, շարունակելու են ֆինանսավորել արդյոք, արդյոք էլի գյուղը լինելու է ուշադրության կենտրոնում, արդյոք էլի գյուղը համարվելու է որպես տուրիզմի գլխավոր կետերից մեկը. Սա լրիվ խնդիրներ է, որ առայժմ պատասխանները չունենք։ Գյուղացիները չբացառեցին, որ արոտավայրերի պատճառով հետագայում ստիպված լինեն վերացնել անասունները, իսկ դա իրենց ապրուստի հիմնական միջոցն է։ Այս ամենին գումարվում է հոգեբանական ճնշումը, ճանապարհի մի հատվածում ցուցանակ է տեղադրված վրան խոշոր տառերով գրված. «Բարի գալուստ Ադրբեջան»։ Կապանի թիվ 7 հիմնական դպրոցը կառուցելիս ապաստարան չի ներառվել նախագծում ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Այս մասին մեր գրավոր հարցմանի պատասխան հայտնեցին Սյունիքի մարզպետարանից։ Իսկ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից հավաստեցին, որ Ասիական զարգացման բանկի հետ կնքված վարկային համաձայնագրով սեյսմիկ անվտանգության ապահովման ծրագրի նպատակային մասը սեյսմակայուն դպրոց ունենալն է։ Մանրամասները տեսանյութում։ Օրեր առաջ անդրադարձել էին Կապանի թիվ 7 հիմնական դպրոցի նորակառուց շենքի ապաստարան չունենալու խնդրին։ Ինչու շենքի կառուցումը նախագծելիս ապաստարանի կառուցման անհրաժեշտության վերաբերյալ բարձրաձայնված հարցը լուծում չի ստացել։ Ինչու պատերազմի վտանգի տակ գտնվող երկրում նախագիծ կազմելիս ապաստարանի կառուցումը չի ներառվել հարցերին ի պատասխան, Սյունիքի մարզպետարանից տեղեկացրել են։ Կապանի թիվ 7 հիմնական դպրոցի նախագծի քննարկումների ժամանակ Սյունիքի մարզպետարանի քաղաքաշինության վարչության կողմից թե մարզպետարանում և թե Երևանում բարձրացվել է ապաստարանի կառուցման անհրաժեշտության հարցը, սակայն ապաստարանի կառուցումը չի ներառվել նախագծում ֆինանսական միջոցների բացակայության պատճառաբանությամբ։ Մեր հարցին օթային տագնապի ժամանակ որտեղ պետք է 747 աշակերտ ունեցող դպրոցի անձնակազմը պատասխանվի, մարզպետարանից չեն պատասխանել։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից հաստատեցին, որ Կապանի թիվ 7 հիմնական դպրոցը կառուցվել է սեյսմիկ անվտանգության ապահովման ծրագրի շրջանակում, որի հիմնական ուղղությունը սեյսմիկ տեսանկյունից առավել խոցելի դպրոցների կառուցումը կամ վերակառուցումն է։ Նախորդ տարվա կեսերին զրուցել էինք Ասիական զարգացման բանկի ծրագրի պատասխանատուների հետ, հնարավոր է ներառել թե ոչ, քանի որ համաձայնագրում վարկային չկար, որ պետք է լինել նաև ապաստարաններ, այդ պարագայում կառուցումը մենակ սեյսմիկ տեսանկյունից ինապալանոց երկրաշարժի դիմաստով դպրոցներ։ Ասիական զարգացման բանկի հետ կնքված վարկային համաձայնագրում այսուհետ հնարավոր է արդյոք ծրագրային բաղադրիչի փոփոխություն անել թե ոչ։ Հարցին ի պատասխան նախարարությունից տեղեկացրին, որ պատերազմից հետո միայն ծրագրի պատասխանատու ֆինանսավորող կողմի հետ կքննարկեն այդ հարցը։ Ես չեմ կարող հիմա ասել, կարող է թե չի կարող, այդպես դա ծրագրի պատասխանատու ֆինանսավորող կողմը պետք է ասի։ Ընդհանուր 120 միլիոն դոլար աջակցությամբ վերոնշյալ ծրագրի շրջանակում պետք է կառուցվի, վերակառուցվի 46 կրթօջախ, որից 5-ը արդեն ավարտվել է, 9-ը շինարարական ընթացքի մեջ է, եւս 2-ը այս տարի ավարտին կհասցվի։ Մնացած դպրոցների համար դեռևս ընթանում է նախագծանախահաշվային փորձագիտական աշխատանքներ, բայց ինչպես վկայում են գերատեսչությունների պատասխանները, ապաստարանների կառուցումը եւ մեր երեխաների անվտանգության ապահովումը դեռ մնում են առկախ, քանի որ դրա համար անհրաժեշտ են հավելյալ ֆինանսական միջոցներ։ Յուրաքանչյուր ապաստարանի կառուցումը 10-ից 20%-ով և նույնիսկ ավելի մեծացնում է շինարարության ծախսերը։ Նիկոլ Փաշինյանը ստել է, ասելով, որ երբեք ավելի մեծ թվով գերիներ չեն վերադարձվել Հայաստանի Հանրապետություն, քան նոյեմբերի 9-ից հետո։ Ըստ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի 1996 թվականի մայիսի 10-ի հաղորդագրության, միանգամից եղել է 109 անձի վերադարձ։ Մասնագետները խորհուրդ են տալիս գերեվարվածների ծնողներին անհատապես դիմել դատարան։ Անուշ Միրզոյանի ռեպորտաժը։ Ղարաբաղ Ադրբեջան։ Ղարաբաղ Ադրբեջան։ Հենց այս պահին, երբ մենք դիտում ենք այս ռեպորտաժը, մեր գերեվարված հայրենակիցները ամենվարկյան խոշտանգվում են Թշնամու կողմից, իսկ իշխանությունները տկար են նրանց հարցը լուծելու համար։ Ծնողներն ու հարազատները երկու տարբերակ ունեն։ Արդյունավետ գործիքակազմ կենտրոն գործադրել իշխանության վրա, որովհետև իրեն պապիկարության հետևանքով է, որ մենք հայկական կողմը դեռ ունենք գերեվարված հայրենակ։ Ըստ իրավաբան Ռոբերտ Հայրապետյանի, հայկական կողմը իշխանությունների տեսքով դավաճան ունի, որոնք հանցագործություններ են կատարել, եւ այդ հանցագործությունները միսուարյուն պիտի ստանան քրեական գործի տեսքով։ Երկրորդ տարբերակը դատարան դիմելն է գերեվարվելու հանգամանքները պարզելու համար։ Գերեվարվածների հնարավորները գտնում են, որ չկա որևէ այլ գործիքական կամ քրեական դոթարություն, եւ միանշանակ ողջունում են քայլը, որը հետո հայկական հանցագործական հայկական հայկապարտության պարտավոր է պատասխան տալու։
Հետագայում կոնկրետ գործերով իրական գործեր են հարուցվեն անպայման, որպես օրինակ հանցագործության հաղորդման ընտանիքները կարող են հանդես գալ, որպես իրավական ճանապարհ։ Կապիտուլացիայից 2 ամիս անց կառավարությունը չի կարողացել հրապարակել պատերազմի զոհերի, անհետկորածների ու գերիների ճշգրիտ եւ ամբողջական թիվը։ Այս կոնտեքստում էլ Փաշինյանական ոչ ռացիոնալիզմը շարունակվում է։ Երբեք ավելի մեծ թվով գերիներ Հայաստանի Հանրապետություն չեն վերադարձվել, քան վերադարձվել են նոյեմբերի 9-ից հետո։ Փաշինյանը ստել է, քանի որ ըստ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի նոյեմբերի 9-ից հետո վերադարձված գերիների թիվը ավելի մեծ չէ տարբեր տարիների տվյալների հետ համեմատած։ Գերիների ամենամեծ թվով վերադարձը արձանագրվել է 1994 թվականի զինադադարի հաստատումից հետո, 1995-ից 97 թվականներին։ Կարմիր Խաչի 1996 թվականի մայիսի 10-ի հաղորդագրությունում փաստացին նշվում է 109 անձի մասին։ 1995-ից 97 թվականներին հայրենադարձվել է 61 անձ, իսկ 2020 թվականի Եռակողմ հայտարարությունից հետո առայժմ Հայաստան է վերադարձել 54 անձ։ 1997 թվականից հետո շուրջ 3 տարի անց վերսկսվել է շփման գծից այն կողմ հայտնված զինվորականների եւ քաղաքացիականների հայրենադարձումը։ 2000 թվականներից սկսած տեղի է ունեցել 55 անձի վերադարձ։ Իշխանությունները ի տարբերություն պատերազմի օրերի թվերը չեն հրապարակում, պատճառաբանելով թե պետական գաղտնիք է, մինչդեռ ուղղակի հայտարարությունը որպես պետական ինտերնետային գաղտնիքի մասին օրենքում նշված է, թե պրոգրամական ոլորտում որ դայնակությունը փիհանիսան է գաղտնիք, իսկ ժողովրդերի եւ անհետորակների ճիվը դրամաշիշի մասին։ Եվ պաշտոնական նախարարությունը այս կերպով գաղտնիքը միտումնավոր դժվարացնում է այն ոլորտը, որը կարող է օգնել իրավապաշտպանության նորմերի։ Երևալված մեր հայրենակիցներին վերադարձնելու մի շարք հնարավորություններ այս իշխանությունները կամ ունեն տվել։ Առաջինը հենց կապիտուլյացիոն տխրահարչակ փաստաթուղթն է, որում Ադրբեջանին տարածքներ տալու ամսաթվերը հստակ են, իսկ գերիների վերադարձի ամսաթվեր չկան։ Բացի այդ, նրանից հետո նաև ճարակրվել է ունարի 11-ին փաստաթուղթ Մոսկվայում Ադրբեջանի Աֆրիկայի հետ համատեղ, որտեղ գերիների վերադարձի մասին կարելի մի հատ հարցականային կետ, որը յուրաքանչյուր հանձնելու ճշտամուն առնվազն կարող ենք պահանջել ինչ որ խմբականաց գերիների վերադարձ։ Միջդեռ հայկական կողմը գերիների առաջին խմբականաց 44 գերիների վերադարձը կարողացավ ապահովել պատերազմից 44 օր անցնելով։ Պատկերացնեք, ինչ ահռելի ժամկետ ենք բաց թողել։ Կան դեպքեր, որ մեր տղաները երկար ժամանակ թաքնված են եղել անտառներում, բայց հետո կամ սպանվել, կամ գերի են ընկել։ Այստեղ էլ է պետության մեղքը, սամանադրակի հետ Գոհար Մելոյանն է ասում։ Ինչու՞ ինչ այդ հայկական կողմը օրինակ չեր օգտագործել տեղորոշման սարքավորումներ Հայաստան մուտքորտով զանգեր տեղորոշելու նպատակով, կամ կոնե առաջին զանգից հետո, հա, այսպեսով հնարավոր կոնե ինչ-որ հնարավորություն կունենային տեղորոշեն եւ երեխաների դուրս բերման կապակցությամբ աշխատանքներ կազմակերպել։ Գերիների վերադարձի հարցով կա երկու ասպեկտ՝ քաղաքական ու իրավական։ Նման գործընթացներում Հայաստանը երբեք չի գնացել իրավական ճանապարհով, քանի որ երկար ու բարդ աշխատանք է պահանջում։ Նախկինում քաղաքական ասպեկտով են վերադարձվել գերիները Հայաստան, հիմա դա չի ստացվում։ Քանի որ այս օրենքի իշխանությունների քաղաքական կամքի տոտալ բացակայություն, այս բաց պատճառը հաճախ հաճույքով է գերիների վերադարձը շատ ավելի տևական պրոցեսի ընդհանուր գործընթացի եւ ներշնացում գերիների հարցը լուծվում է անհատական մակարդակում, իսկ իրավապաշտպաններն օգտվում են բացառապես իրենց ունեցած լիազորություններից։ Էլ գործողության եւ պատասխանատվությունների պարտավորությունների ապարագա իհարկե իշխանությունները ունեն առաջին եւ հիմնական դեր այդտեղ ընտանիքների առջ։ Բայց այս իշխանությունները անկարող են իշխանություններին հեռացնել եւ նոր ավելի պրոֆեսիոնալ մարդկանց դեմքերով եւ նոր դեմքերով դերքում մտցնել հավանական գործընթացը եւ փորձել կոնե այս ամենանուրբ եւ ամենաառաջնահերթությունն է փոխարցում լուծում գտնել։ Դատական գործերով ուղղակիորեն ճնշում գործադրել իշխանությունների վրա, սա է շանսը վարկյան առաջ տղաներին ազատելու շարունակվող խոշտանգումներից։ Ադրբեջան դինի կաշեն բիլի։ Իլիսան Ադրբեջան դինի։ Ադրբեջան դինի բիլեսան։ Սենդրոն։ Իրանն ամենամոտ երկիրն է այն հակամարտության վայրին, որը ցավոք տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում։
Ուստի մեր իսկ երկրի ազգային անվտանգության համար շատ կարևոր է այս հակամարտության կարգավորումը։ Այս մասին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ համատեղ մամուլի ասուլիսի ընթացքում հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամմադ Զարիֆը։ Այսօր հող է նախապատրաստվել Ղարաբաղի զարգացման, համագործակցության և փոխգործակցության համար։ Շատ ավելի նպաստավոր պայմաններ կստեղծվեն տնտեսական և տրանսպորտային նախագծերի կառուցման համար։ Մենք կկարողանանք նվազեցնել պատմական տարաձայնությունները, փրկել մարդկանց կյանքեր, ասել է Զարիֆը։ Հանրապետական մյուս իրադարձություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Հրաժարական միևնույն է լինելու է։ Չի կարող այդ մարդն այդտեղ մնալ, չենք թողնելու, ասել է Վազգեն Մանուկյանը։ Բնական է, որ ժողովրդի մեջ կան մարդիկ, որ Նիկոլին են պաշտպանում։ Ես կարծում եմ, այդ մարդկանց հետ պետք է լուրջ աշխատանք տանել, բացատրել ինչն ինչոց է։ Այս մասին Արարատի մարզում քաղաքացիների հետ հանդիպումից առաջ լրագրողների հետ զեկուցում ասաց հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանը, անդրադառնալով դեպքին, երբ մի խումբ քաղաքացիներ խոչընդոտել են շարժման մուտքը մարզերից մեկը։ Հարցին արդյոք չձախողվեց փողոցային պայքարը, ինչու անցան հանդիպումների ձևաչափին, Մանուկյանը պատասխանեց. Ամեն ինչ իր տեղն ունի, այն էլ կլինի, սա էլ կլինի։ Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար եւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում Հայաստանի Հանրապետության պատվիրակության անդամ Էդմոն Մարուկյանն ահաբեկչական է որակել Ադրբեջանի այն գործելաոճը, որ այդ երկիրը չի վերադարձնում հայ ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց։ Մարուկյանը ԵԽԽՎ-ին կոչի արել այդ հարցով ճնշում գործադրել Ադրբեջանի իշխանությունների նկատմամբ։ Պատգամավորը նշել է, որ միայն ահաբեկիչներն են պատանդ պահում եւ հետո նախապայմաններ առաջ քաշում նրանց ազատ արձակման համար։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հրապարակել է զեկույց Արցախի Հանրապետության Ադրբեջանի օկուպացիայի տակ հայտնված տարածքներում հայկական մշակութային ժառանգության նկատմամբ իրականացված վանդալիզմի եւ հայկական հուշարձաններին սպառնացող ոչնչացման վտանգի վերաբերյալ։ Հաշվի առնելով ադրբեջանական իշխանությունների կողմից Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական մշակութային ժառանգությունը կանխամտածված ոչնչացնելու բազմաթիվ նախադեպերն ու առկա իրական վտանգները, Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հրատապ է համարում միջազգային համապատասխան կառույցների, հատկապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից Արցախի տարածքում մշակութային ժառանգության պահպանման ուղղությամբ արդյունավետ ու անհապաղ քայլերի ձեռնարկումը։ Հայաստանյան լրատվամիջոցների ու լրագրողների համար 2020 թվականն ամենալարված ու փորձություններով լի ժամանակաշրջանն էր։ Այս մասին նշեց Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը, ընդգծելով, որ դա խապ նախորդ բոլոր տարիների դիտարկումների համեմատությամբ է։ Ընդհանուր առմամբ տարվա կտրվածքով լրատվամիջոցների ու լրագրողների հանդեպ տարատեսակ ճնշումների դեպքերի թիվը հասել է 177-ի, նախորդ տարվա 134-ի դիմաց։ Արձանագրվել է նաև լրագրողների հանդեպ ֆիզիկական բռնությունների 6 դեպք 11 դուժողով։ Այս դեպքերից 4-ը տեղի ունեցել ընդդիմության կազմակերպած հավաքների ժամանակ, իսկ երկուսը Արցախյան պատերազմի օրերին հակառակորդի կողմից զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների թիրախավորման արդյունքում։ Միջազգային լրահոսից Եվրամիության արտգործնախարարները որոշել են Թուրքիայի նկատմամբ սպասողական դիրքորոշում գրավել։ Չնայած Եվրամիության անդամ պետությունների որոշ ղեկավարներ թերահավատորեն են վերաբերում Անկարայի վերջին առաջարկներին։ Ըստ դիվանագիտական աղբյուրների, Անկարայի վերջին հայտարարությունների և գործողությունների նկատմամբ Եվրամիության ընդհանուր դիրքորոշումը դրական է։ Սակայն նրանք շեշտել են, որ Թուրքիան պետք է շարունակի միջերկրական ծովի արևելյան հատվածում և Էգեյան ծովում լարվածության դեեսկալացիայի իր նախաձեռնությունները։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ պատրաստ է խնդրահարույց հարցեր քննարկել ռուսական կողմի հետ։ Մենք կարող ենք նաև իշահ մեր երկրների գործել ռազմավարական հարձակողական սպառազինություն երեքի երկարացման հարցում և հստակ հասկանալ տալ Ռուսաստանին, որ մենք շատ ենք անհանգստացած, լինի դա Նավալնիի հետ կապված պահվածքով, Սոլար Վայնցի հետ կապված իրադրությամբ կամ Աֆղանստանում ամերիկացիների գլխի համար պարգևի մասին հաղորդագրություններով, ասել է Բայդենը։ Բոլոր մեղադրանքները Մոսկվան, քանիցս հերքել է։ Իտալիայի վարչապետ Ջուզեպե Կոնտեն պաշտոնաթողության դիմում է ներկայացրել նախագահ Սերջո Մատարելային, սակայն պետության ղեկավարը նրան առաջարկել է շարունակել պարտականությունների կատարումը։ Նախագահը ժամանակ է վերցրել որոշում ընդունելու համար և կառավարությանն առաջարկել է կատարել իր ընթացիկ պարտականությունները, ասվում է նախագահական Կվիրինալիսի պալատի հաղորդագրության մեջ։ Հարավային Կորեայի ՀՆԱ-ն 2020 թվականին ընկել է 1%-ով, դա ցուցանիշի վատագույն դինամիկան է 1998 թվականի ասիական ֆինանսական ճգնաժամի ժամանակներից ի վեր։ Այս մասին վկայում են երկրի կենտրոնական բանկի նախնական տվյալները։ Տնտեսությունը վերադարձել է 2020 թվականի երրորդ երամսյակի աճին, երկրորդ երամսյակի կտրուկ անկումից հետո, սակայն տարվա վերջին իմպուլսը կորցրել է COVID-19-ի հիվանդացության նոր ալիքի ֆոնին։
Իրանի իշխանությունները լրտեսության կասկածանքով կալանավորել են Միացյալ Նահանգների եւ Իրանի քաղաքացու, այս մասին հայտնել է Իրանի Գերագույն դատարանի պաշտոնական ներկայացուցիչ Գոլյամ Հոսեյն Իսմայիլին։ Վերջերս Իրանից մեկնելու փորձ անելիս կալանավորվել է որպես երկխաղացությամբ իրանցի, որը լրտեսական գործունեություն է իրականացրել եւ տվյալներ հավաքել այլ երկրի համար, ասել է նա, պատասխանելով Իրանի եւ Միացյալ Նահանգների քաղաքացուն ձերբակալելու մասին լրագրողի հարցին։ Ըստ որում դատարանի ներկայացուցիչն ընդգծել է, որ իրանական օրենքները չեն ճանաչում երկխաղացությունը։ Ոստի կալանավորվածը երկրի իշխանությունների կողմից համարվում է սոսկ իրանի քաղաքացի։ Մարզական լուրեր։ Բարսելոնան ներկայացրել է տարեկան ֆինանսական հաշվետվություն, որի համաձայն նրա պարտքը գերազանցել է 1 միլիարդ 100 միլիոն եվրոն։ Միայն հանդիսականներից համավարակի պատճառով չստացված գումարը հասնում է 0.5 միլիարդի։ Ութեև փոխադարձ համաձայնությամբ աշխատավարձերը կրճատվել են, այնուամենայնիվ ակումբում կարծում են, որ դժվար կլինի ամռանը նոր պայմանագիր կնքել Մեսիի հետ եւ նրան պահել թիմում։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Գերմանացի ֆուտբոլային մասնագետ Թոմաս Տուխելը կգլխավորի Լոնդոնի Չելսին։ Տուխելին առաջարկվել է 1.5 տարվա պայմանագիր, որտեղ արկա է նաև ևս 1 տարով այն երկարաձգելու կետ։ Ֆրանսիական Փարիս Սեն-Ժերմենը շարունակում է Մադրիդի Ռեալի ավակ Սերխիո Ռամոսին ձեռք բերելու փորձերը։ Ֆրանսիայի չեմպիոնը իսպանացի պաշտպանին առաջարկել է 3 տարվա պայմանագիր, տարեկան 15 միլիոն եվրո աշխատավարձով։ Ֆուտբոլի Հայաստանի չեմպիոն Արարատ Արմենիան ուսումնամարզական հավաք կանցկացնի Արաբական Միացյալ Էմիրություններում, հաղորդում է ակումբի մամուլի ծառայությունը։ Հավաքի ընթացքում Արարատ Արմենիան կանցկացնի ընկերական հանդիպումներ մրցելով ռուսական Ուրալի, Ռոդինայի, Զենիթի ու լատվիական Ռիգայի հետ։ Եվ վերջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հունվարի 27-ից 28-ին, 30-ից 31-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հունվարի 29-ին առանձին շրջաններում սպասվում է ձյուն։ Օդի ջերմաստիճանը հունվարի 27-ից 28-ի գիշերը կբարձրանա 8-ից 10 աստիճանով, ցերեկը 3-ից 5։ Զանգեզուր TV-ի եթերում լուրերի ժամներ, հաջողություն։We'll be right back.